Hanun hor yev otkoy yev otku iser ko. Amen. Եթե ես իմ մասին վկայեմ, իմ վկայությունը շշմարիտ չէ։ Մեր Տերը Հիսուս Քրիստոս ավետարանում այս խոսքերն ասաց։ Իրականում իր մասին իր վկայությունը ճշմարիտ է, որտեղ մեր Տերը Հիսուս Քրիստոս Աստված է, իսկ մարդու վկայությունը իր մասին, որպես կանոն ճշմարիտ չի լինում։ Ինչու? Որտեղ մարդը իր մասին միշտ բարձր կարծիքի է, իր մասին միշտ լավն է մտածում, իր սխալները չի տեսնում, ավելի շուտ, ավելի հեշտ տեսնում է դիմացինի սխալները, քան թե իր սխալները, և մարդու իր կարծիքը իր մասին միշտ ճշմարիտ չի։ Այս մասին մի փոքրիկ պատմություն եմ ուզում ձեզ ներկայացնել, որը շատ գեղեցիկ և ուսուցողական է։ Մի հսկա է լինում, որի անունը դրել էին Եսասեր, Եսասեր հսկա էր։ Մի մեծ այգի ուներ այս Եսասեր հսկան, և ընկերություն էր անում միայն հսկաների, միայն մեծամեծների հետ, աղքատների, կարիքավորների հետ, և հատկապես մանուկների հետ ընկերություն չէր անում, որովհետև ինքն իր մասին մեծ կարծիքի էր, ինքը լավն էր և մյուսները վատն էին, միայն իր նման հսկաների հետ էր ընկերություն անում, և բայց քանի որ մի գեղեցիկ մեծ այգի ուներ, պտխատու էր այդ այգին, և երեխաներն էլ խաղալու տեղ չունեին, ամեն անգամ մտնում էին այգի, և Եսասեր հսկայի այգու պտուղները ուտում էին։ Մի օր էլ բարկացավ հսկան, բոլոր մանուկներին դուրս հանեց այգուց, և ահռելի մի մեծ պարիսպ, բարձր պարիսպ կանգնեցրեց, և վրան էլ գրեց. Մանուկների մուտքը Եսասեր հսկայի այգին արգելվում է։ Եվ այդպես երեխաները տխրեցին, աշում էր, պտուղը հավաքվեց, և դեպի ձմեռն էր գնում, ամբողջ բնությունը մեռավ, և երեխաներն էլ խաղալու տեղ այլևս չունեին, գալիս էին այդ պարսպի առջև կանգնում էին, և տխուր ու արտասուքներով հետ էին գնում։ Եկավ գարունը, ամենուրեք ծաղկեց բնությունը, բայց այ քեզ հրաշք, Եսասեր հսկայի այգում գարուն չեկավ, չծաղկեցին ծառեն, սառուց է, ցուրտ է, Եսասեր հսկան էլ իր դղյակի պատերից վախենում էր դուրս գալ, զարմանում էր, ասում էր, ամենուրեք գարուն է, իսկ իմ այգում ինչու գարուն չկա, չէ գտնում պատասխան, և մի անգամ իր տան դռան առջև տեսավ մի մանուկ, որ խնդրում էր, ասում էր, թույլ տուր, ես քո ծառերի վրա բարձեմ, և Եսասեր հսկան պատժվելով, որ թույլ չէր տվել երեխաներին, բարձրացեց այդ մանկանը ու ծառի վրա նստեցրեց, և անմիջապես ծառը սկսեց ծաղկել, և մանուկ ուրախությունից համբուրեց Եսասեր հսկային, և Եսասեր հսկան էլ ուրախությամբ լցրեց, մանկանի իջեցրեց, նա էլ փախավ գնաց ուղարխանով խաղալով, և հասկացավ Եսասեր հսկան, որ երեխային արգելելով իր այգին մտնել, այգին ձմեռ է միշտ, քանդեց պարիսպը, երեխաներին թույլ տվեց, որ մտնեն իր այգին, և կրկին մանկան ճիչով լցվեց, գարուն եկավ, ուրախացան, ծառերը ծաղկեցին, երեխաները կրկին խաղում էին նրա այգում, անցան երկար տարիներ, հսկան մեծացավ, ծերունի դարձավ, և շատ-շատ երեխաների հետ ընկերացավ, այլևս հսկաները չէին իր ընկերները, այլևս մեծամեծները չէին իր հյուրերը,
այլ մանուկներն են, միշտ բերում էր, այգու պտղից հյուրասիրում էր և ամբողջ կյանքը ընկերություն արեց երեխաների հետ, բայց միշտ փնկրում էր այն փոքրիկ երեխային, այն մանկանը, որ իրեն համբուրել էր, որ առիթ էր եղել, որ բացի դռները և գարունը բեր իր այգին, ու չէր գտնում այդ մանկան, ծերացել էր հսկան, ծուրտ էր, ձմեր էր, հունվարի սկիզբն էր, երբ ծուրտ ծնունդն են նշում բոլորը, կարոտով էր, դեր, որ իր կյանքի ձմերն էլ է մոտերցել, և տխրում էր, որ իր կյանքից առաջ մանկանը չտեսավ, այգին էլ ձմեր ժամանակ ձնով պատած էր, և ահա մի հրաշք տեղ ունեցավ, ծուրտ ծննդյան գիշերը մի լույս վառվեց այգում, ես ասեր հսկանի դղյակի պատուհանից նայեց տեսավ, որ այն նույն ծառը, որ մանուկը բարձրացել էր ծաղկել է, խելակորույս իջավ, գնաց գտավ մանկանը և ասաց, այցել ես, եկել ես ինձ այցի, ասեց, այո, ինչպես դու սիրեցիր մանուկներին, այնպես էլ ես սիրեցի քեզ, և ինչպես իմ քո այգին տվեցիր մանուկների համար, ես էլ իմ այգին եմ, դրախտն եմ խոստանում քեզ, ու կրկին մանուկը համբուրեց, ես ասել հսկային օդ բարձացավ և մեր տերն էր Հիսուս Քրիստոս, և այդպես անշնչացած ընկավ, ես ասել հսկան մահացավ այդ ծառի մոտ և առավոտյան, երբ եկան տեսան նրա անշնչացած մարմինը, և այդպես բարիք գործելով իր դրախտը երեխաներին տանով երկնային դրախտին արժանացավ։ Ուստի թողեք մեր կարծիքը մեր մասին, թողեք մեր եսասիրությունը, անձնասիրությունը, դառնանք ընկերասեր, մարդասեր, հատկապես երեխաներին միշտ սիրենք և մեր այգիները բացենք նրանց առջև, մեր տերն էլ դրախտը մեր առջև կտանցի։ Ամեն։